Ես ինքս երկար տարիներ եղել եմ սահմանապահ, ազատ նստել ենք խրամատների գլխին, որովհետև մտածել ենք, նախագահը մտածել է ունի ուժեղ բանակ, մենք մտածել ենք ունենք ուժեղ նախագահ, որ նույնիսկ մի հատ փամփուշտ չի կրակվի այն կողմից, որովհետև գիտակցել են, որ մի փամփուշտին կպատասխանվի մի քանի փամփուշտով։ Ու դրա համար մենք եղել ենք անվտանգ միշտ էլ։ Բայց հիմա նույն հակառակն է։ Մեր հակառակորդներն են հեռախոսով մտնում խրամատ, մենք զենքով մտնում ենք, բայց այդ զենքն էլ չի մեզի պահպան։ Քաղաքում ապրող եւ այլը եւ այլը, թող մտածեն մի քիչ սահմանին ապրող ժողովրդի մասին։ Թող էլ մի հատ գիտակցեն, լավ խորը մտածեն, նոր որոշեն ում տան իրանց քվեն։ Այն ժամանակ երկու սար այն կողմ եղել է նոր մեր հայկական դիրքերը։ Այսօր մեր դիրքերը մեր տներում է արդեն, իսկ թուրքը նստած է մեր տների վերևը։